սպասում ենք, տեսնենք ինչ կլինի։ Ազգային ժողովի նախագահը կարծում է, որ ճիշտ կլինի ռուսահամանապահները դուրս գան Զվարթնոց միջազգային օդանավակայանից։ Իսկ արդյոք այդ հարցն իշխանության օրակարգում է, Ալեն Սիմոնյանն ասաց, թե ինքնանձապ նման քննարկման չի մասնակցել։ Կարող է իրավապահների կամ համապատասխան մարմինների հետ քննարկվել, բայց ես կարծում եմ, որ թե որովհետև մենք մեր երկրի սահմանները կպաշտպանենք, իսկ ես վստահ չեմ, որ իրենք մեր երկրի սահմանները կպաշտպանեն։ Դուք վստահ եք։ Ռուս սահմանապահները օդանավակայանում 3 տասնամյակից ավելի է ծառայություն են իրականացնում, թե կոնկրետ ինչ իրավական հիմքով հստակ չէ։ Հայաստանի տարածքում նրանց գործունեությունը կարգավորվում է 1992 թվականին Մոսկվայի հետ կնքված պայմանագրով, որում սակայն խոսք չկա Զվարթնոցում ներկայության մասին։ Քննարկվում է արդյոք ռուս սահմանապահներին Զվարթնոցից հանելու հարցը։ Ազատությունը գրավոր հարցում է ուղարկել կառավարությանը, պատասխան սակայն դեռ չեն ստացել։ Ալեն Սիմոնյանը այսօր առհասարակ կասկածի տակ դրեց ռուս սահմանապահների արդյունավետությունը Հայաստանի սահմանների պաշտպանության հարցում։ Ապացուցվեց մի քանի անգամ, որ իրենք չպաշտպանեցին։ Հլել չեմ ասում, որ հաճախ նաև ձև արեցին, ամեն ինչ արեցին, որ այդ սահմանները շատ ավելի խոցելի լինեն։ Եկան Լեռնային Ղարաբաղ ինչ արեցին։ Եկան Հայաստանի, բան, եկան Լեռնային Ղարաբաղ հայ ժողովրդին դուրս ուղեկցեցին, հա։ Հետո էլ 5 հոգի մարդ 2-3 ժամ հետո իրադարձությունների ավարտից հետո մահացան ռուս խաղապաններից, ասին տեսակ մենք ոնց էինք աշխատում, մեր խաղապաններն էլ մահացան 5 ժամ հետո դրանից հետո։ Ինչ, այսինքն եկան ուղեկցեցին հայերին դուրս, էտեր պաշտպաններ, մի օր եկան Զվարթնոցից ինձ ու ձեզ ուղեկցեն դուրս։ Ընդդիմությունից վստահ են, իշխանությունը այսպիսով ռուսներին Հայաստանից դուրս մղելու գործընթաց է սկսում, ինչը պատգամավոր Արմեն Ռուստամյանի գնահատմամբ անվտանգային լուրջ ռիսկեր է պարունակում։ Այս կոնտեքստի մեջ մենք վտանգներ ենք տեսնում շատ լուրջ։ Այսինքն, այստեղ սկսել այս մասից, հետո հասնել ուրիշ տեղ, ի վերջո հարցը պետք է կամ ամբողջությամբ հայեցակարգված լուծում ստանա, կամ այսպես մաս-մաս ինչ-որ ձևերով, ինչպես այս իշխանությունների ոճն է, անել, իբր թե մի մեծ բան չենք պահանջում, սենց փոքր քայլերով հասնել վերջնական այն արդյունքին, որը մեր համար կարող է կործանարար լինել, այս սա է, որ մեզ մտահոգում է։ Օդանավակայանից ռուսներին հանելու լուրերին նախորդեցին ներքին հանդի դեպքերը, երբ ադրբեջանական կրակոցից հայկական կողմը 4 զոհ ունեցավ, իսկ անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեց, թե այնտեղ տեղակայված ռուս զինվորականները ոչ միայն միջադեպը չկանխեցին, այլև խոչընդոտում են ԵՄ-դիտորդների մուտքը գյուղ։ Ռուս զինվորականները ներքին հանդում են 44-օրյա պատերազմից հետո, բայց այստեղ էլ իրավական հիմքերը, ինչպես նաև նրանց մանդատը պարզ չեն։ Ազգային ժողովի նախագահը ևս տեղյակ չէր, նրանց գործառույթներն էլ հստակ չնկարագրեց։ Ինչ որ ժամանակահատվածում, երբ որ իրավիճակը լարված էր, այդտեղ ինչ որ մաս պատասխանատվության գոտի, այսպես ասած, վստահվել է, եթե չեմ սխալվում, ու կարծում եմ այդ իրավական հարցը մենք պետք է լուծենք։ Ընդդիմադիր պատգամավոր Տիգրան Աբրահամյանը հիշեցնում է, ռուս զինվորականները բացի ներքին հանդից Հայաստանի սահմանների այլ հատվածներում ևս տեղակայված են, հենց իշխանության խնդրանքով։ Այժմ էլ, երբ միջադեպեր են արձանագրվում, առանց ռուսների գործառույթների մասին հստակ տեղեկությունների, փորձում են մեղքը բարդել նրանց վրա։ Տարբեր պաշտոնյաներ այնպիսի տարակուսած գործիքներ են արտահայտում, կարծես թե նրանց խնդրանքով չէ 44-օրյա պատերազմից հետո, որից ռուս զինծառայողների տեղակայումը Հայաստանի Հանրապետության սահմանագծի տարբեր հատվածներում, ընդ որում տարբեր մարզերի։ Հյուսիսային դաշնակցին քննադատելիս խորհրդարանի խոսնակը չշրջանցեց նաև Մոսկվայի առաջնորդած ռազմական դաշինքը։ Հարցին, թե ինչու Հայաստանի վերջո չի լքում հապկը, Ալեն Սիմոնյանն առաջարկեց մի քիչ վստահել իրենց քաղաքական մարտավարությանը։ Շատ բաներ չեմ կարող բարձրաձայն ասել, բայց Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու վրթովմունքը եւ զայրույթը եւ վերաբերմունքը հապկի նկատմամբ լիովին կիսում եմ ես եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Խորհրդարանի ղեկավարի հայտարարություններին Մոսկվայից դեռ չեն արձագանքել։